Mam, jaz ga imam dobro, če je to tumo. Almaran, Shaphat Mikhani Anka Mir Gyughits Glazorits Hajakhume Yeregnazori Tumo Kentron. Arte Mikhani Amise Kentron Gortsume. Harakits Gyugheri Yerekhannere Hnaravorutyun Unen Daserits Heto Gal Aystegh Gartutyun Stanalu. Tumo yes hajakhelam September amsits. September amsits vor galis ei tumo shat enk urakhatsel vor tuman batsvets. U yes ճիշտ է շատ եմ ուզեցել գնալ Թումո, բայց դե տրանսպորտային հարցը շատ մեծ խնդիր է եղել, որ գնայի Վայքու հետ գայի, ու որտեղ Թումո բացվեց, առաջի սաներից եմ եղել, որ գրանցվել եմ Թումոյում։ Մեզ պետք է մի հատ ուրիշ տեքստ գրելու ձև, սխում եք։ Ալմարան կարծես թե ընտրել է իր մասնագիտությունը, ծրագրավորող է ուզում դառնալ, Թումոյում էլ առաջի դասընթացը գրաֆիկ դիզայնն է ընտրել։ Օրինակ խաղերի ստեղծումն ենք ուսումնասիրում ու տեսնում ենք, որ այդ խաղերը ոնց են ստեղծվում, որ մենք սկսում ենք խաղալ ու չենք հասկանում, այդ ինչ խաղեր են, ոնց են ստեղծվում։ Ընթացքում էլ շատ տարատեսակ ոլորտները ավելի շատ ենք ուսումնասիրում։ Վայոց ձորում մի քանի Թումո տուփեր կան Արենիում, Վայքում, Ջերմուկում։ Եղեգնաձորի ժամանակավոր կենտրոնը ամենամեծն է։ Այստեղ ուսանողները գալիս են և քաղաքից, և հարակից տարբեր գյուղերից։ Մազերի երեխաների համար այս փորձառությունը շատ կարևոր է, քանի որ հիմնականում մեծ մասամբ Երևանում է զբաղվածությունը լինում ուսանողների համար, ու մարզերում երեխաները հենց փոքրիկ զարգանալու, փոքրիկ ինչ-որ նոր բաներ ուսումնասիրելու հնարավորություն են ունենում, անպայման օգտվում են դրանից։ Սոֆիա Ֆեդուրովան մայրաքաղաքում համալսարանն ավարտելուց հետո եկել է հայրենի մարզ, վերապատրաստվել Թումո կենտրոնում ուսուցանող մարզիչ աշխատելու համար։ Սկզբում աշխատել է Արենիի Թումո տուփում, իսկ արդեն մի քանի ամիս է այստեղ, Եղեգնաձորում։ Բացի բուն ծրագրից, Թումոն ունի նաև ակադեմիա, այն պատրաստում է դասընթացավարների։ Ծրագրի ավարտից հետո վերապատրաստված մասնագետները տեղափոխվում են նախատեսված մարզեր և սկսում դասավանդել։ Բացի դրանից, որ ունենք շատ երեխաներ մարզ կենտրոնից, ունենք նաև շատ երեխաներ գյուղերից, ովքեր անտեսում են իրենց ճանապարհային ծախսերը, հեռավորությունը, գալիս են մեզ մոտ, որպեսզի ոչ ավանդական կրթություն ստանան։ Հիմնականում շատ հավեսով են գալիս ու բնականաբար շատ սիրում են թե Թումոն, թե ուսուցանող մարզիչներին, քանի որ մենք էլ իրենց համար դասատուներ չենք, այլ ավակ ընկերներ ենք։ Շատ հաճախ մարզային տրանսպորտի խնդիրը ուղիղ ազդում է երեխաների հաճախելիության վրա։ Եթե այս հարցը լուծվի, ավելի շատ երեխաներ հնարավորություն կունենան այցելել Թումո կենտրոններ։ Տրանսպորտի խնդիրը Վայոց ձորում իրականում շատ մեծ է։ Մենք հիմնականում ունենում ենք խնդիրներ կողքի գյուղերից եկող ուսանողների, ու մեծ մասամբ դա մեր տուփերի հետ է կապված։ Օրինակ Արենիում ունենք այդ խնդիրը, կողքի մի քանի գյուղից ուսանողները իրենց միջոցներով ընտանիքի անդամներից մեկն է իրենց բերում, կամ մի քանի երեխա հավաքում են իրենց ծնողներից մեկն է բերում Թումո, ու շատ է լինում բացակայությունները, թեկուզ դրա պատճառով։ Նույնը Վայքում ունենք, չնայած համայնքապետարանները մեզ փորձում են ինչքան կարողանում են օգնել, բայց մեկը ունենում ենք նույն խնդիրը բոլոր մեր կետերում։ Թումո դասընթացներին կարող է միանալ 12 տարեկանից սկսած, գրաֆիկ դիզայնից մինչև ֆիլմերի ստեղծում, երաժշտության ստեղծումից մինչև լուսանկարչություն, կենտրոնի դասընթացները բազմազան են։ Հա, ու ինչ որ բաներ կարաս պրոստ կոպի անես, եթե նույն տարևից ես նկարելու, ավելի լավ կոպի անես, դնես ու նա, ոչ թե զրույց սարքես։ Իմ ծնողներին շատ եմ ոգևորում ամեն հարցում, գնում եմ տուն, պատմում եմ ինչ է կատարվել այսօր Թումոյում կոնկրետ, իրենք այնքան են ուրախանում, որ մենք գոնե մի վարժենք, անում ենք օրը, գոնե մի ինչ-որ չափով առաջ են գնում, ու բոլորի համար, միայն իմ համար չէ, ասում իմ ընկերները այսօր ես ինչ բան առաջ են ատարել ու ես ինչ բան արել են, իրենք շատ ոգևորվում են մեր համար։